Հայաստանի Հանրապետությունում հաշվառված է հաշմանդամություն ունեցող 189,485 անձ, որոնցից ավելի քան 8,000-ը երեխաներ են։ Սա 2019 թվականի տվյալներով, բայց պատկերը փոխվել է 2020 թվականի պատերազմից հետո, նշում են առողջապահական ոլորտի մասնագետները։ Շիրակի մարզունի համապատասխան հաստատություններ վերականգնողական ծառայություններ մատուցելու համար, նշում է Շիրակի մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի պարտականությունները կատարող Լեյլի Ասլանյանը. Իրենք և մասնագիտական և նաև անհրաժեշտ գույքով հագեցված ծառայություններ են իրականացնում, պարբերաբար իրականացնում ենք նաև մեր վերականգնողաբանների վերականգնողական միջամտությամբ, բուժական միջամտությամբ զբաղվողների վերապատրաստման միջոցառումներ։ Եթե նախկինում ենք մանկական 0-7 տարեկան տարիքային խմբի համար էինք իրականացնում այդ միջոցառումները, այսօր արդեն իրականացնում ենք 0-18 տարեկանների համար պետական պատվերի շրջանակներում։ Գյումրու վերականգնողական կենտրոնում մատուցվում են տարբեր ծառայություններ կախված հաշմանդամության կարգից։ Մենք սպասարկում ենք 0-18 տարեկան երեխաներին, մանկուց հաշմանդամներին, առաջին, երկրորդ, երրորդ խմբի հաշմանդամներին, նպաստային համակարգում ընդգրկված շահառուներին, զինծառայողներին, տանիքի անդամներին։ Հիմնականում իրականացվում է պետպատվերով բուժում։ Ավագ թերապևտի խոսքով դիմելիության նկատելի աճ կա։ Մեր մոտիվում են 0 տարեկանից, այսինքն նորածնային շրջանում, եթե հայտնաբերվում է նորածին երեխայի մոտ զարկացման հապաղումներ կամ ինչ-որ մնացին արատներ, կախված ոսկրամկանային համակարգին հետ, դիմում են մեզ։ Մատուցվող ծառայությունների դրական ազդեցությունը կապված է նաև ճիշտ ժամանակին դիմելուց։ Եթե ուշ են դիմում, ավելի քիչ է լինում արդյունքը, բայց հիմնականում դրական դինամիկան նկատվում է։ Ելեն ունի մանկուց հաշմանդամություն, տարապում է մանկական ուղեղային կաթվածով, քայլվածքի խնդիր ունի, բալանսի խնդիր ունի, այս պահին մեր նպատակն է ուժեղացնել ոսկրամկանային համակարգը, լավացնել բալանսը, հնարավորինս վերադարձնել ակտիվ կյանքի։ Հաշմանդամության երկրորդ կարգ ունի Արայիկ Նիկոյանը, որը ևս կարևորում է վերականգնողական այն կուրսերը, որոնք արդեն ինքը երկրորդ անգամ է ստանում այստեղ։ Հիմա համար շատ կարևոր է, որովհետև ես հավատարությամբ ես իհարկե չեմ կարող աշխատեմ, կարես բուժվում եմ, իմ տանը օգուտ եմ տալիս, այս բուժումով ես ամեն ինչից գոյեմ։ Կենտրոնում առկա է նաև վարժասարք, որը նորամուծություն է Հայաստանում, նշում են մասնագետները։ Զարտա վարժասարքն է, որը նորամուծություն է Հայաստանում և մեր մոտ արդեն կիրառվում է։ Պացիենտը ունի կեցված գիշերում, մոբիլիզացնելով վերին վերջույթները ամրացնում ենք նյարդամկանային կաբերը։ Այս առաջի փուլն է, մենք փուլերով ենք աշխատում, հիմնականում առաջի փուլ, երկրորդ փուլ, երրորդ փուլ։ Իրենց դիմողների շարքերում մեծ թիվ են կազմում զինվորականները, որոնց հաշմանդամության պատճառը 2020 թվականի Արցախյան պատերազմն է։ Իրենց բուժումը ևս իրականացվում է պետ պատվերի շրջանակներում։ Երեխաների մոտ զարգացման գլոբալ հապաղումների խնդրի պատճառներից է նաև վաղաժամ ծննդաբերությունը, նշում են մասնագետները։ Նորածինները զհետ են մնում մետապային զարգացումներից, դիմում են ծնողները, որպեսզի մենք երեխաներին մեր օգնությամբ հասցնենք իրենց հասակակիցներին։ Այս պատկերը նույնն է համաշխարհային մասշտաբով, բայց Հայաստանում Շիրակի մարզն առավել խոցելի է մասնագետների խոսքով։ Խնդրի լուծումը ոչ միայն մասնագիտական ճիշտ մոտեցումից է կախված, այլև ճիշտ ժամանակին իրենց դիմելուց։ Հրաչ Սահակյան, Խանհովանիսյան, այսօր։